Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի ուրֆայ 4-ած հողերը գաբահովվին ոռոգման ջուրերով։ Արեմտյան Հայաստանի Փյուրակնի տարածքի 4500-ամյա հնությամբ կուժեր հայտնաբերվել են։ Արցախի մեջ էկոսպասաշրջության զարգացման կնպաստեն բարեկարգ արահետները։ Թուրքիո մեջ 176 սպայի կալանավորման հրամանակիր դվեր են Գյուլենի հետ կապ ունենալուն համար։ Ծայրահեղականներու Սուրիային կտեղափոխվին Լիբիա, Լավրով։ Հունաստանի արտգործնախարար Թուրքիո գործողությունները կհանգեցնեն անոր մեկուսացման։ Բորդասարի պատմական խորհրդանիշներ օրինակները դեղաթրվեր են քաղաքային այգիներու մեջ։ Գյուղատնտեսության և անդարային նախարարության Պետական ջրային տնտեսության գլխավոր դնորենությունը Ուրֆայի մեջ իր ցերնարգած ներդրումներուն շնորհիվ կշարունակե կանաչապատել և ոռոգել 4-ած հողերը։ Ձրագրի ավարտեն հետո մարզի ոռոգվող գյուղատնտեսության հետ մեկտեղ թաշտերու փերկատվությունը գավել նաև այդպիսով տարածաշրջանը կապահովի արդատրանքի բազմազանությունը։ Խարպերթի թանգարանային վարչության համագարկման հայկական փյուրակնի նորի հողափլուրին կատարված պեղումներու հետևանքով հայտնաբերվել են 4500-ամյա հնությամբ ուժեր։ Նորի հողափլուրին կատարված պեղումներ են հայտնաբերվել են բազմաթիվ գդաձոներ, անոնց շարքին կան նաև 4500-ամյա վաղ բրոնզեթարյան ուժեր, ավելի վաղ նույն վայրեն կատարված պեղումներու շնորհիվ ուր արդական շրջանին պատկանող 3600-ամյա հնամենի բնակավայր հայտնաբերվել է։ Մինչ այժմ հայտնաբերված բազմաթիվ գդաձոներու շարքին հիշադակման արժանի են հատկապես ուր արդական թարաշրջանի քերեզմանոցեն գտնված բրոնզյա կոդիները, վերջիններուն վրա արգայ են ռազմական դեսարաններ։ Արցախի Հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերու և զբոսաշրջության նախարարությունը արահետներ փոփոխության համար հասարակական գազմագերբության հետ համագործակցությամբ կիրականացնե ջամբար թրեյլ համարցախյան էկոզբոսաշրջային արահետի, ինչպես նաև այլ քայլուղիներու զարգացման աշխատանքներ, որոնք ընդգրկեն բարեկարգման, կծանշման, որոշ հատվածներու քայլուղիներու փոփոխության և նոր արահետներու նորոգման աշխատանքներ։ Այսօր մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցին ըսել է Արցախի Հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերու և զբոսաշրջության նախարարության զբոսաշրջության և պատմական միջավայրի պահպանության վարչության պետ Արդա Գրիգորյանը։ Անոր խոսքով անգստեաձեպ հարենպաստ պայմաններ կորձուն զբոսաշրջություն նախընտրողներու համար և գանցնի Արցախի շարքմա հայտնի զբոսաշրջավայրերու տարածքով, քյաղադեսիլ վայրերով ու քյուղերով։ Նորաստեղծ քայլուղին բարենպաստ պայմաններ կստեղծեք կորձուն զբոսաշրջություն նախընտրող Արցախ այցելած զբոսաշրջիկներու համար։ Թուրքիո Իզմիր քաղաքի տադախազությունը 176 սեբայի կալանավորման հրամանակիր դվեր է, որոնց կգասկածին ընդդիմադիր իսլամական քարոզիչ Ֆեդուլա Գյուլենի գազմագերբության հետ կապերու մեջը լալը։ Հաղորդել է Անադոլու գործակալությունը, կդեղեկացնի Արմեն Պրեսը։ Գասկազյաններու շարքին են 108 գործող, լեյտենանտներ և ավագ լեյտենանտներ, ինչպես նաև F-16 գործանիչներ ու 6 օդաչու։ Արդեն ցերպակալված է 115 մարդ։ Թուրքիո իշխանությունները Գյուլենի գազմագերբության որանոն կանվանեն ՖԵՏՈ, կմեղատրեն 2016 թվականի հուլիսին պետական հեղաշրջման փորձին մասնակցության մեջ։ Թուրքիո խռովութենեն հետո գալանավորվեր ավելի քան 80,000 մարդ, աշխատանք են ազատվեր կամ հերացվեր է ավելի քան 160,000 պետական ծառայող, այդ շարքին զինվորականներ։ Ծայրահեղականները Սուրիայի են հատկապես Իդլիբեն կտեղափոխվին Լիբիա, որպեսզի այնտեղ շարունակեն ջուր բղդորել, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Այսօր մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության ղեկավարը Շրիլանկայի իր գործընկեր Թինեշ Քյունաթևարաթենի հետ իր բանակցություններու ավարտեն հետո։ Համատեղ մամուլի ասուլիսին, ըստ անոր Սուրիո 90%-ը կվերահսկվի օրինական կառավարության կողմէ, միևնույն ժամանակ կշարունակեն մնալ ահապեկչական գործունեության թեժ կետերը առաջին հերթին Իդլիբը, ուր աստիճանաբար ծայրահեղականները կգործընցնեն իրենց թիրքերը։ Փայցավոք սրդի գրգին խոսելով Սուրիո և Լիբիո գաբին մասին, անոնք մեծ մասամբ կտեղափոխվին Լիբիա, որպեսի շարունակեն այս երկրի մեջ ջուր թափել, շեշտեց Լավրովը։ Ավելի վաղ Լիբիո զինված ուժերու պաշտոնական ներկայացուցիչ զորավար Ահմեդ Ալ-Միսմարին հայտարարել էր, որ այսպես կոչված ազգային համացայնության կառավարության մարդիկներու մեծամասնությունը վարձկաններ են, զորոնք ուղարկել Թուրքիո առաջնորդ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Հունաստանի արտգործնախարար Նիկոս Թենտյասը նախորդին քննադատել է Էգեյան ծովի մեջ և միջերկրական ծովի արևելյան կողմը Թուրքիո գործողությունները, վնդելով, որ անոնք կհանգեցնեն Անկարայի միջազգային մեկուսացման։ Այսօր մասին հայտներ է հունական Էկաթիմերինի օրաթերթը, գփոխանցե panorama.am-ը։ Թուրքիան պետք է հասկանա, որ այդ բահվածքը արդյունավետ է և կմղե անոր մեկուսացման, ասել է Թենտյասը։ Թենտյասը կգարձե, որ Թուրքիո և Լիբիո միջև ստորագրված ծովային սահմաններում վերապերյալ փոխընփրումը զերոյական է, և կբակայունացնել Լիբիան ու տարածաշրջանը։
Այն քաղաքացիներուն համար, ովքեր չեն տեսած, որ դասարի դաջարը դաջարի մեջ գտնվող մարդկային գերբար հիշեցնող թիացև սյուներուն մանրագերդները դեղատրվել են Ուրֆայի քաղաքային այգիներու մեջ, ուր մեծ քանակով մարդկային հոսք կա։ Բորդասարը իր պատմությամբ, որ գտվակրվի քրեթե մարդկության պատմության առաջին դարիներուն, բոլորի համար հետաքրքրության կետրոն հանդիսացող վայր է։ Պատմական հին դաջարը, որը 2019-ին ամենաշատ այցելու ունեցող վայրերեն մեկը եղած է, իր այցելուներուն ուշադրությունը պիտի գրավե նաև 2020 թվականին։ Բորդասարի սյուներուն վրա պատկերված են խորհրդանշաններ, ինչպիսիք են արույձի, օձի, քայլի գլուխներ, վայրի խոյեր և գրունկներ։ Քաղաքացիները հետաքրքրությամբ կզնեն և կլուսանգարեն այդ պատկերները։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Զարթոնք ասկագրական համույթ։Դեսալովական փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։